ծննդիրներ, սիրելի ազգակիցներ, վարդանանք զուսահանդես ողջունում է ձեզ։ Սիրելիներ, ինչպես ասացինք մեր նախորդ հաղորդման ընթացքում, այսօր ժամը 3-ին Լենդելի Նազարին չերչում, որը գտնվում է 411 իստ Ակացիա փողոցում, Լենդելի և Ակացիայի պաշտպանությունում, տեղի ունենա հավաք, ժողովրդային հավաք, որի նպատակն է արդեն որոշակի գործնական քայլերի անցնելու այն հարցերի ուղղությամբ, որոնց մասին մենք խոսում էինք վերջին մի քանի հաղորդումների ընթացքում։ Ուստի խնդրում եմ բոլորիդ, բոլորին, ովքեր հետարգրված են, և չեմ կարծում, որ կարող են հետարգրված չլինել, անպայման ներկա լինել այնտեղ, գալ, ուստի տեսնենք, թե ինչ քայլեր ենք ձեռնարկելու այդ ուղությամբ։ Ասեմ ձեզ, որ կազմակերպել է մի կազմակերպություն, որը կոչվում է Հայ Քրիստոնեական Օգնության Խորհուրդ, Armenian Christian Outreach Council, OCOC, ACOC ներողություն, և այս կազմակերպության նախագահը Սիրիլ Պետրոս Հաչյանն է, և կազմակերպությունը պետք է գործնեություն ծավալի, համադրելու համար մեր ջանքերը մեր համայնքում, որպեսզի հնարավոր լինի առաջ կնառնել այս ահազանգային վիճակի, որ տիրում է այսօր մեր համայնքում, և սա ցավոք սրտի մենք խոսում ենք ոչ միայն մեր պատանիների մասին, այլ նաև նրանց ծնողների, և սա շատ կարևոր է, որ պետք է հասկանանք, որ ընտանիքից է գալիս առաջին հերթին, այն ամեն ինչ տեղի է ունենում, անկախ նրանից, թե երկրում ինչ իրականացություն է, երկիրը, ես խոսել եմ շատ այս մասին, այս երկրում կան ամեն ինչ, ամեն հնարավորություն, որ փչանան մեր երեխաները, բայց ընտանիքն է, որ պիտի պահի երեխային։ Ինչևէ, հիմա անցնենք մեր զրույցին, ես ներկայացնեմ մեր հյուրերին, Պետրոսին ճանաչում եք արդեն շատ լավ, Պետրոս Հաջյանին, և այսօր մեր հյուրն է նաև Հարություն Քեչեչյանը։ Հարությունը աշխարհի մեծագույն գենգի լիդերներից է եղել, որ կոչվում է 18th Street Gang, սա մեքսիկական գենգ է, 18th Street անունը կրող, եղել է բանտերում։ Ես կուզենայի, որ Պետրոսը ներկայացներ, այս ամենը Պետրոսը, Հարութին ներկայացրու խնդրեմ։ Ես Հարութին ժամանակացա Փանդին մեջը, և այսպես մոտավորապես 7-8 ամիս առաջ Wayside Pandan Փանդի մեջ է, որ այցելություն գնայ հայերին, Հարութին այդտեղ ժամանակացա, ավելի շիտակ ուրիշ երդասարտ մը գար հայ, սա որ ոստեղ փողոս հայ երդասարտ մը գա, որ գուզեմ ժամանականաս իրեն, և իրեն էլ սկսա աշխատանք տանել ասվարաշուչի հարումով, այսինքն ասվարաշուչի խոսքերը խոսելով և ասել, որ կուգյանքը կարող է փրկես, փրկվել Հիսուս Քրիստոսի միջոցով, և այսօր ինքը մեր մեջ ներփանդենթուրս է, և ուրախ եմ, որ ամեն ինչը ցկած է անցյալին, կուզեի ինքը կարող է ինքը պատմել այդ իր վտայությունը, այսին դան ինչ որ կատարվեցավ իր կյանքեն ներս։ Այդ դու ասում էիր, որ նա հիմա պիտի Հարութը բանտում լիներ հիմա։ Այո, հիմա ինքը պետք է, որ Փանդի մեջը լարփայց մենք, ես իրեն հովանավորեցի որպես Christian Home-ի ներկայացուցիչ, ոչ թե Home-ունինք, այլ ես իրեն Pro-Officer-ին հետ խոսած եմ, և ասած եմ, որ մեր հովանավորության դակն է, մենք իրեն հող պիտի դանինք, այսինքն փոխանակ Փանդի մեջ, երթա ինքը ունի 4 ամսական երեխա, գին ունի, և փոխանակ Փանդը երթա լման այդ դարիները անցնեմ, մենք կրնանք իրեն հոգ տանիլ, և կրնանք կորս մը կտնալ Քրիստոնյա, և իրեն հետ աշխատակցինք կորձի արումով, այսինքն կորս մը կտնանք, որ ինքը իր ընտանիքին հոգ տանի, փոխանակ երթա Փանդերու մեջը ավելի գործվի։ Սո հիմա միջև ինքը սեկտեմբերի 5-ը մեր հովանավորության դակն է, Pro-Officer-ի մեջի համացանությամբ։ Հարություն ջան, ուրեմն 89 թվականից գենգի մեջ ես եղել, 18th Street-ի, եղել ես մինչև Godfather եղել ես ընդրը, և եղել ես բանտերում ես ամբողջ ընթացքում, նայր ես ուզում եմ, որ ես որ մենք պարզ զրույց վարենք իրար հետ, ախպորպես նստենք խոսենք, որովհետև ես զրույցի
կարևորություն եւ նպատակը ինչն է, Արուջ ջան? Որպեսզի մեր ճայները, մեր երեխեքը հասկանան, թե ինչ է կատարվում դրսում եւ մանավանդ մեր երեխաների ծնողները հասկանան, թե ինչ է կատարվում. Ինչ է կատարվում դրսում, որովհետեւ թվում է ինձ, որ չեմ պատկերացնում երևելիովին. Որովհետեւ եթե պատկերացնեին, ես կարծում եմ շատ ավելի ակտիվ ձևով կմասնակցեին իրենց երեխաների դասերակության կամ իրենց երեխաների պահպանության գործին, պաշտպանության, պահպանելու համար այդ երեխեքին, որ չեն գնել այդ ճամփեքը։ Պատմիր, Հարութ, պատմիր, պատմիր, ինչ կա, չկա, ինչ է եղել։ Դե գենգի մեջ եմ եղել, ու իմ հետ ոչ մեկ չի նստել, որ ինձ բացատրի կյանքը, ազատ կյանքը ոնց է։ Այս վերջի անգամ, որ նստած էի, գենգ մաջուլի մեջ էի, Պետրոս եղբայրը եկավ, ինձ կանչեց, որ հետս խոսա, բացատրի չէի ուզում, փախնում էի, պատվատաշուչ էի տենում, փախնում էի։ Վերջի անգամ նորից եկավ, արդեն երեխա քնավել էր, ասեց երկու բան ունես, հնարավորություն ունես, հիմա ասեց ես քո մոտ եմ, ասեց ժամանակս կգա, կգնամ, ասեց նույնն էլ կյանքն է, ժամանակը եկավ, պիտի գնաս որտեղից որ եղար, սկսա կյանքս փոխել է, ու մտածեցի, որ ճիշտ է դա։ Տեսա Պետրոս եղբայրը, որ արդեն ուզում եմ հելնեմ, բայց մինչև այդ հելնելը շատ բաներ եմ տեսել գենգի մեջ եղած կյանքով, դեմ մեր հայ երեխերքը, դեմ մեր հայ աղջիկերքը ոնց են պոռնիկություն անում, ոնց են քոքեին քաշում, ինչ են անում, շատ բաներ։ Պատմիր, պատմիր այդ բոլորի մասին եւ բաց, բաց պատմիր, բաց ինչ որ գիտես, ինչ որ զգում ես, ինչ որ կցանկանաս, որ ասես, ասա, երբեք քեզ կաշկանդված մի զգաց։ Նախ առաջինը կասեմ, որ իմ կյանքը փոխեց Պետրոս եղբայրը, ես այսօր, որ դուրս եմ, դրսի պայմանում եմ, ազատ Պետրոս եղբայրը փոխեց։ Բանդի մեջ եմ եղել, մայրս է մահացել, յանի այն մոմենտն եղել, որ անտարբեր եմ տարել, մորս թաղում մեջ եմ, տեսել, վերջին չեմ ուզում ասում, ուզեի, որ մեր հայ ծնողները միշտ ավելի ոչ թե մեքենաներ կամ փողեր դնեին իրանց երեխեքին, բան հետևին իրանց երեխեքի ավական, այսօր լեցունը հայ անմեղ երեխեքը բանդի մեջը, որ ինչա գենգի մեջ ըլնեն, կամ մեր հայ կնանիկ աղջիկերքը, դե ինչ են անում, յանի ամոթելա, մինչև էլ ես չէի իմանում ամոթն ինչա, բայց այսօր դեմ պարզ է։ Դու ինձ քո փորձառությունից պատմի, այ ասենք, որ Godfather էիր այդ գենգի մեջ, ովքեր էին գալիս մոտդ, գալիս էին հայ աղջիկներ, հայ տղաներ։ Շատ։ Պատմիր այդ մասին։ Ես որ այն ժամանակ գենգի մեջ էի, շատ ջահել աղջիկերք էին գալի, 18 տարեկան, 20 տարեկան, քոքեին առնելու, քոքեին համար իրանց հաճույք ամարմինա տալու համար։ Աղքատ աղջիկներ էին դրա։ Հարուստ աղքատ աղջիկ չեմ տեսել, հարուստ աղջիկներ, անգամ ամուսին ունեցող կնանիք են եկել, իրանց ամուսնուն բանդ են դրել, որ ինչա քոքեին անեն կամ ուրիշ հետ ման գան։ Սպասի, ոնց են ամուսնուն բանդ դրել։ Պոլիս են զանգել, որ ծեծել է կամ ինչ արել, բանդ են դրել, որ իրանք ավելի ազատ ման գան։ Ու եկել են քեզնից քոքեին վերցնել։ Շատ, շատ է եղել, ես վերջի ես մինչև բռնվել ես Հալիվուդ Հոբարտի Դոնալդ Չապի մեջ էի, Վայֆենցի Նեբրհուդի մեջը, որ… Ուրդե, ուր էիր? Վայֆենցի Նեբրհուդի մեջը, ուրիշ գենգերի, ուրիշ գենգերի Նեբրհուդի մեջը քոքեին էի ծախում, ու օգտագործում էլ էի, ես ինքս էլ էի օգտագործում։ Ինչքան, ինչքան էին գալիս կանայք քեզ մոտ, այդ կանայք, որ ամուսնացած են։ Շատ։ Ինչքան շատ։ Թիվ ու քանակ չկար, գիշերվա ժամը 3-ին, 4-ին շատ էին գալի։ Դա իրանք էին քեզ պատմում այդ պատմությունը։ Պատմելը ո՞րն է, արդեն տենում ես։ Չէ, որ ասում ես մարդուն բանդ էր նստացնում, ասենք։ Չէ, այդ բաները ես բանդի մեջ եմ տեսել, մարդկանց հետ եմ խոսացել, այսօր եթե 5% մեր ջահել երեխաները գենգի մեջ են, բանդ են նստել, 99%-ը հասակով մարդիկ, որ իրանց կնանիք են նստացրել, ովքի ազատ լինեն, ազատ, որ իրանց կնանիք ազատ են լինեն, ոնց են ասում կոպիտ, ամերիկան ազատ վայլ են, բանգարով չլինի։ Իսկ ջահել երեխերքի աղջիկների մասին ինչ կասես? Էդ էլ արդեն ջահել աղջիկերքի համար ծնողներից է կախված, որ ամենալավ ավտոն են դնում տակները,
չեն հետևում դե իրանց աղջիկը դպրոց գնաց դեուր գնաց բայց իրանց աղջիկը գալիս էր մեր neighborhood քարեր առնում կամ պլաներ առնում կամ փարեր անում մեր հետ գալիս էր որպես հայ եք ու մոտ թե գալիս էր որպես մեքսիկական գենգ մեքսիկական գենգ այսօրվա դրությամբ մոտ 30-40 հոգի հայ աղջիկեր կան դե Պարսկաստանից եկած դե Բերութից եկած դե Հայաստանից մեր 18 գենգի մեջ են 40 աղջիկ ունեք 18 գենգի մեջ։ Այո։ 18 Street-ի մեջ 40 աղջիկ ունեք։ Այո։ Այո աղջիկներ։ Եվ 18 Street-ի ընդհանրապես գենգերի օրենքը որքան ես գիտեմ, եթե սխալվում եմ ինձ ուղի, եթե աղջիկը մտավ գենգ, պիտի բոլորի հետ պարկի։ Այո։ Դա պանը, պայմանը։ Եթե պայմանը, մանավանդ մեր հայ աղջիկերքը, եթե մտնում են ու իրանց հետ էլ հայ ուրիշ մի հատ անմեղ աղջիկ են վերում մտնում։ Ընկերուներ վերումա հետը։ Եվ պիտի պարկի բոլորի հետ այդ գենգի անդամների։ Դա գենգի օրենքն է։ 18 հոգու հետ պիտի պարկի։ Եվ այսօր 18 Street-ում մենք 40 հայ աղջիկ ունենք, որոնք բոլորի հետ պարկում են։ Եա։ Ես մենակ այդ 40 աղջիկ ասում եմ, ես ինքս AGS գենգստեր եմ Հոլիվուդ։ Կամ մենք ունենք South East West, այնտեղ էլ կան հայ աղջիկեր։ Ես միայն մեր տերիտորիայի մեջին եմ ասում։ Մոտավորապես ինչ կան ընդհանուր քանակը, կարծում ես հիմա գենգերի մեջ եղող հայ աղջիկների։ Այդ դի չեմ կարող ասել։ Ճիշտը չեմ կարող, ես միայն մերը գիտեմ, որ 40 հատիկ կա։ Շատ լավ։ Շատ լավ, իսկ երեխեքի այդ փոքր երեխեք, ասենք դպրոցական երեխեք, դուք դպրոցում գործանում էիք։ Դպրոցներում ծախում էիք բան։ Չէ։ Կան այդպիսի բաներ, որ դպրոցներում գնում ծախում են։ Շատ։ Եվ մուտք ունեն դպրոց, կարողանում են մտնել։ Միջև անգամ հայ աղջիկերքից կամ որ այդ Հոլիվուդ քոլեջի մեջն են ծախում։ Իրանք համ սովորող են, համ մեջը ծախում են։ Մեր գենգերի աղջիկերքից, մեր 18-ի։ Համ սովորում են դպրոցում, համ ծախում են։ Համ սովորում են, համ ծախում են։ Լավ, ոնց առնում ես, ես ոնց ես կարծում դա, ինչ ձևով է տեղի ունենում այդ պրոցեսը։ Չեմ մանում։ Այդ երեխեն ոնց է գալիս ընկնում այնտեղ։ Այդ հարցի չեմ պատասխանում։ Ես ինքս իմ կամքով եմ գնացել, սիրել եմ այդ կյանքը։ Դու այն գլխից սիրել ես այդ կյանքը։ Այդ գլխից սիրել եմ, այդ իմ կամքով եմ մտել գենգի մեջ, բայց այսօր հետ եմ կայնել, մոռացել եմ այդ կյանքը, ուզում եմ ազատ ապրեմ։ Հիմա ինչ ես կարծում, այդ երեխեքն է, որ գալի մտնում են իրանց կամքով են մտնում։ Շատերը իրանց կամքով, շատերին բերում են, շատերը ուզում են տենան այդ կյանքը, ինչ կյանք է։ Իսկ հետաքրքրություն ունեն տեսնելու թե ինչ է։ Յա։ Շատերի զորով ընկերներն են բերում։ Իսկ ասենք դու դպրոցներից տեղյակ ես, դպրոցներում ասենք տեղի ունեցող այդ կացությունից, որ երեխեքը դառնում են գենգի անդամ։ Չէ, տեղյակություն, դու դրսի մասին գիտես։ Յա, ես դպրոց չոչ գնացել եմ, ոչ էլ գիտեմ դպրոց, ես դասի։ Բայց ձեր գենգի մեջ տեղեկություններ չկար դպրոցների մասին։ Ես չեմ հետաքրքրվել։ Դու չես հետաքրքրվել այդ ուղղությամբ։ Պետրոս, ինչ կասես այդ մասին։ Դպրոցներում մեջ անշուշտ է, որ բադանիները կսկսին, դպրոցներում մեջ են կսկսին այդ գենգի գործունեությունը, մեծ ամաստությունը, եթե բադանի է, դպրոցներում մեջ են կսկսի, դպրոցներում մեջ կա տարբեր խմպակներ, և ինքը ո՞ր մեր խմպակին գնա, բադկանին իրեն պաշտպանության համար, այո, ոչ թե շատ անգամ իրենք չեն մտնալ, որովհետև ուզեն մտնալ, բայց շատ անգամ նեղություն ունին, և գմտնան, որովհետև իրենք ուզեն պաշտպանվել մնացած հարձակումներ են, մնացած գենգեր են, այսինքն մեր խոսքով։ Ադիգա իրականություն է, որ նեղություն կա իրենց մեջ, այո։ Եվ դպրոցներուն մեջը կործածող, այդ բադանիներուն մեջը կործածող այսօր գա 13 տարեկան դղամը, որ իրեն մորը հետ վիճապանություն գնե, և գսե ես ասի պիտի ծախեմ, 13 տարեկան է, ինքը ջունիոր հայի մեջ էր, և մորը ինչ տեսակի հայհոյանքներ գուտա, ինչ տեսակի խոսքեր գսե, վատ խոսքեր գսե, ես գսե այսինչ գենգի մեջն եմ, և ասի պիտի ծախեմ, 13 տարեկան է ընդամենը, և մայրը քիշեր ցերեք գսե, օգնությունը գուզենք պաշտպան կրնար, այդ օգնությունը ցեր բերել։ Այսպիսի առիթներ շատ, այսպիսի դեպքեր շատ կա։ Այս տղան է, որ
rehab center mı darin, gorunda da ilen pozisyonun tuni gam ilen et aş kadın mek hosko. Araçın ora var kanat ilen kove mek nylon marijuana kadan. Nerse var ilen vara çakırın mek nylon marijuana kadan ilen vara mek hosko. Yekrort ora kanat nore nüm pani evab. İl kove ha drak kadan. Եվ աստղա մի անդասնի 3 տարեկան է։ Ես չեմ ասեր գրտված ընտանիքի իր մայրը եւ հայրը գրտված են։ Հայրը դոկտոր է, այսին շատ գրտված անձնավորություններ են։ Այս դեպքերը գմադահին այդ միսիներուն, որ ոչ թե իրենք չեն գրտեր իրենց զավակները, այս դեպքերը գմադահին այդ միսիներուն, որ իր զավակը դպրոցին մեջ նեղություն ունի, պիտի անպայման պայթահի հատի։ Եվ մանավան ծնողը տեղյակ չէ։ Եվ ծնողը ծնողը չի հետևում, այո, թե իր զավակի ինչ է տեղի ունենում դպրոցում։ Շատ անգամ բադանին չուզեր խոսի ծնողին, վախնա գանգամիշնա գսե, որ ես սպանացի դղայմը լսեցի, որ գսե ես իմ դղայս միս գծեցեի, գսե որ կնա գրվիր, եթե չի գրվիս, նե թուն դղամար չես, որ գուկար ինձի հետ իմ քովս ինձ գուլար, գսե ասիչ տես այդ դղամարդես, դղամարդը գուլա, և գսե այդ բադանին գսե օրմը իրեն հետ քեշ պամը գադարվեցավ, և ինձ չեգավ չի բատմեց, և այդ պանը իրեն այդ ինչ որ գադարվեցավ իրեն հետ, ամեն իր գյանքի մեջ աստեց իրեն ասավ, և միջև հիմա ես ադորը մարդ ծանգը կաշեն, ինձ բատմեց այս մարդը, այսպիսի թեպքեր ալ գա, ես հայ ընտանիքի մի հետ կխոսեի, որ գսե, և որ ամերիկա եկանք, հիմա երդական պանդն են, 6 տարիով փանդարկություն ստացած է։ Գսե որ ամերիկա եկանք, ես իմ զավակիս ասի, որ կգրվիս, լավ գրվիր, դղա ես, շրջաբաց չին է, բայց տեսա, որ չի, աստեղ շրջաբացները ուրիշ տեսակ բանը, ուրիշ բանը ստացվեցա, մեր անգամ են փանդերու մեջ ընկավ, գենգերու մեջ ընկավ, դրագներու մեջ ընկավ, բայց ես սա սկիզբը չսկացի, որ այդ բաները կգադարվի, դղա է պետք է գրվի, և այլն, այսպիսի դեպքեր անշուշտ կան։ Գիտեք, խորհրդային միությունում, սովետական երկրում շատ հաճախ ցույց էին տալիս վավերագրական ֆիլմեր, որքան պայծառ, որքան գեղեցիկ է մեր կյանքը, ամեն ինչ լավ է, ամեն ինչ շքեղ է, մենք մեր պլանները կատարում ենք 120%-ով, երջանիկ ապրում է մեր ժողովուրդը եւ այլն։ Գիտեք, ես մի տպավորություն այստեղ եմ ստանում, որքան ցնցագին, որքան գեղեցիկ ամեն ինչ մեր շրջապատում է, ոչ, եւ ես չեմ ուզում, որ դուք ինձ համարեք խորհրդ է, վատ մարդ, հարցը դրանում չի, վերքը պետք է նայել, թե ինչ է վերքը, և մենք ահավոր խորը վերք ունենք այստեղ, այս վերքը պետք է բացվի, այս վերքը պետք է ցավ պատճառի հականեխվի, և եթե հնարավոր է փակվի, սակայն դա չի տեղի ունենա, եթե մենք յուրաքանչյուրս գործ չանենք այդ ուղությամբ, հատկապես մեր ծնողները, հատկապես մեր ծնողները, դարձյալ կրկնում եմ ձեզ, խնդրում եմ, 411 իստ Ակասիա, Գլենդել և Ակացիայի անկյունում այսօր ժամը 3-ին, եկեք հավաքվեք այնտեղ, սա ինչ-որ ձեռնարկ չի, սա ինչ-որ, չգիտեմ, տոմս չի վաճառվում և այն, այսպիսի հարցեր չկան, եկեք խնդրում եմ, տեսնենք, թե ինչ պիտի անենք այս ուղությամբ, պետք է գործնական քայլեր ձեռնարկել, խոսելը շատ քիչ է, Հարութ ջան, պատմիր ինձ դեպքեր, մի քիչ առաջ առիթ ունեցանք ընդամենը 5 րոպե խոսելու իրար հետ, բայց պատմիր ինչ-որ պատմում է իր ինձ, այ որև է օրինակ, որ մի քիչ առաջ խոսում էինք, ես ուզում եմ, որ մեր ծնողներն էլ լսեն ես բոլորը, մեր ժողովուրդը հասկի, իմանը հասկանա։ Ես կարամ ասեմ, որ շատ մեծ դերատանում ծնողը, որ հետևի իր երեխային, այսօր շատ անմեղ երեխաներ կան, որ մտել են գենգի մեջ, բայց ծնողը հեչ վեճը չի, ծնողը անգելա մենակ ոսկեղենի ու փողի հետև, իրա վեճը չի երեխենի չանում, եթե այսօր իրա այդ ծնողները մոռանան այդ ոսկեղենն ու փողը ընկնեն իրանց երեխու ապագայի հետևից, կյանքի հետևից, շատ լավ կլինի։ Մի դու որ ասում ես, այդ կանայք, որ իրենց ամուսիններին բանտ էին նստացնում, գալիս էին քոքեին առնելու կամ պորնոգրություն անելու, դրանք երեխաներ ունեին։ Այո, ես օրինակ մի դեպ պատմեմ, անունը չեմ ուզում տամ, այսօր բոլոր գլենդել արդեն գիտի, հասակով մարդ էր, ես իրան բանդի մեջ է, ինն ամիս գիտեի, ամեղ տեղը գնաց մարդը 30 տարի, ինչա կնիկը պորնիկություն էր անում,
տղա ուներ, հարս ուներ, թոռ ուներ, աղջիկ ուներ ամուսնացած, փեսա, բայց կինը քոկ դիլեր էր ու պորնիկություն էր անում, ինք իրան դանակով ծակում ա, դեմ իրա ընկերներն է ծակում, ինքը Պարսկաստանի հայ կինը, Հայաստանից եկած, ու պոլիսը զանգում, որ ազատ կյանքի մեջ ապրի, ասում ա, որ մարդս ինձի դանակով խփեց, այս մարդը ոչ հիվանդ չէր, այս մարդ ու գիտեմ խելոք ընտանիքի մարդ, բիզնեսմեն, տարան նստացին 30 տարի, 30 տարի մարդը գնա անմեղ տեղը, Պետրոս եղբայրն էլ այդ դեպքը գիտի, ես շատ հայեր եմ տեսել բանդի մեջ, որ իրանց կնանիքն եմ նստացրել, կամ ուրիշ պորնիկներ հայ տուն են քանդել, ուրիշի ամուսնուն քաշել են իրանց վրա, նրանք տուն են նստացել, կրիվներ նստել են անմեղ տեղը, 99%-ը այսօր որ տղամարդիկ դրակի վրեն են անցնում, արդեն ոնց ժամանակին ասում էին մարդը դարդերի համար խմում ա, իրանք էլ իրանք կնանիքի պորնիկության համար, չգիտեն ինչ անեն, շատ ոնց ասեմ, բանդի մեջը, բանդել մի հատ կյանքի թիվի ա, որ կարաս ամեն ինչ իմանա, ինչ որ կատարվում էր, ես առաջինը գիտեի բանդի մեջ, ինչ ա եղել, ով ում խփեց, ինչ եղավ, ինչ չեղավ, շատ դեպքեր կան, Պետրոս եղբայրն էլ գիտի, առաջին անգամ որ 1989-ին նստար Արուտ, շատ հայեր կային, չէ, 3-4 Պետրոս եղբայրն էր եւ միաձ էլ ուրիշ հայաստանցի հայ տղա էր, հայ չկար, ես ավանոլ եմ եղել, ես շու պրոգրամից եմ եկել, ես բանդի մեջ 2 հոգի եմ խփել ստեթ պրեզենտում, ինձ շու պրոգրամ տարան, էլի հայ չկար, բայց հիմա որ չափ կա, հիմի լեցունա, Պետրոս, վերջի 2 շաբաթվա ընթացքում նոր տվյալներ ինչ ունես բանդարկյալների թվի մասին? Բավականին նոր հանցակործներ բնդված են նորեն, բանդարկյալներ, մեզ անցյալ օրը մոտ 6-7 էջ տեսա ձեռքդ, այո, մոտավորապես 150, բայց առանց մի ամենը չի թատվեր, կրնալալ Գերթան Rehab Home կամ ոտքին բիփուր գտնեն, որ դնային գալանքի մեջ Գերթան, մարդասպանություն եղավ այս վերջին 2 օրը, անցաշապատ նորեն արչի շապատ մարդասպանություն եղավ, անոնք այսօր փանդերում մեջ են այդ մարդասպանություն գնդողները, բավականին ծանր վիճակ է նորեն փանդերում մեջ, բավականին նոր դեղեցություններ կա եւ հիները կա, որ մի քանի քեսեր կա, որ ես չէի ասել, որ աս մարդիկը հանցավոր են, անմեղ դեղը նստած են, այսինքն գրնալ ինքը բադիջի կործած է, բայց ոչ թե ուզելով կործած է, premeditated չէ էր այդ բադիջը, բայց իրեն տադել են որպես premeditated, այսինքն մենք խոսքով բանդի մեջ, որ մենք կտեսնանք հայորդիները, որ գթադվին կամ հայորդիները, որ գպրնվին բանդերում մեջը, գազմակերպություն մը չի գա, որ այդ բանդարգյալներուն հաշիվին նայի, դեսնա, ես չեմ ասել, որ ազատ թող ծկվին, բադիջը գրելու է, բադիջը թող գրե, ես ադորդեն փամը չունեմ, բայց արդար բադիջը թող գրվի, արդարությունը թող պաշտպանվի, ես հասկանում եմ, մենք խոսել ենք այս մասին, արդ եթե բառունես ասելու կասես այդ մասին, հա, ես ունեմ, նայեք, ստացվում է այսպես, որ հանցանքը գործվում է եւ նույնիսկ կարող է դա պատիժը լինել շատ ավելին, քան հանցանքն է, բարձրապես այն պատճառով, որ տեր չունի այդ մարդը, այո, տեր չունի, նույնը դպրոցներում է կատարվում, հայը, ասենք մի իսպանիկի հետ կրվում են, մեղավորը նույնիսկ իսպանիկն է, բայց պատժում է հայը, որովհետև իսպանիկի հետևին կազմակերպություն կա կանգնած, իսկ հայը անտեր է, կազմակերպություն չունի հետևում, ել չեմ ասում, որ ինքը ծնողը չի հետարգրվում, ուրեմն խիստ ու հանգիստ երեխային դպրոցից կարող են վռնդել, հանել դուրս, և երբեմն հայորդի կոչվող ինչ-որ ուսուցիչներ կարող են նույնիսկ հպարտանալ այդ մասին հեռուստացույցներով, թե վտարեցինք դպրոցից 20 հոգի, հեռացրինք դպրոցից 20 հոգի, ես դա որպես հպարտություն է ասվում, փոխարենը տեր կանգնելու այդ երեխաներին, որպեսզի չգա այդ կացությունը, չհասնի այդտեղ, այդ վտարողներն մեկը որ գա, այդ 20 հոգի վտարողները մեկը որ գա, այդ երիտասարդը այսօր սխալ ճանապարհներում մեջ է, եւ ես 3 գիշեր իմացա ավելի շիտակ, որ այդ երիտասարդը նույնիսկ գուզեն որ խփել գողքի իսպանական գենգերը, որով սխալ բաներ էր արել, ինքը որ բայց ներումը ստանար եւ հոգ տարվեր, այդանք բաներում մեջ ես չեմ խորհրդի որ դինար, հասար ջան չի ասում այդ հարցի համար, հիմա ասեմ
ես 94 թվի դեպք եմ ասում ծնողի, որ երեխան ոնց կարա գեն գլնի կամ աղջիկ երեխան բոզլնի Ամերիկայի մեջ։ Ընտանիք գիտեմ, որ 18 օրով տնից փախավ, ամուսնուն բանտ նստեց։ Էկ 18 օր հետո եկավ ծեծված ջարդված, փոլիս կանչեց սիրածների հետ, մարդուն նստեց ամուսնուն։ Հիմի ունի երեխա, 11-12 տարեկան տղանա, 10 տարեկան աղջիկը։ Իրա մորը Հայաստանից կանչեց մերն էլ հանրաճանաչ մի հատ պոռնիկա։ Այդ ում համար, որ ասում եմ, ինքն էլ Հոլիվուդում մեկ, Ամերիկայում մեկ տարածված հանրաճանաչ պոռնիկա։ Այսօր եթե ինքը ունի երկու երեխա, տղա ու աղջիկ, ու իր ամուսիններ նստացրել է, ու ինքն էլ հիմա պրոբեշնի մեջ է, չեքի գողության կամ 25 սենտերի լվացքատան գողության, այդ իրականություն եմ քեզ ասում, որ այսօր Հոլիվուդն է խոսում, իր երեխեքը ինչ պետք է լինեն։ Շատ լավ, այդ հասկացանք, որ սա այդպիսին է, և երեխեն բնականաբար պիտի դրանից շատ տուժի, բայց կան ընտանիքներ, որ ասենք այդպիսին չի, թեև սա ասեմ, սա ահավոր բան է, ինչ որ ես լսում եմ, ահավոր բան է, ահավոր բան է, որ մեր ազգի մեջ այսօր սա տեղի է ունենում, և ես թվերով, սա ահավոր է, բայց ենթադրենք ընտանիք է, որը այդպեսին չի, ասենք դուրս ընկած չեն և այլն, բայց դարձյալ երեխան ընկնում է այդ վիճակի մեջ, որովհետև իրենք անուշադիր են երեխայի նկատմամբ։ Այդ ձևի դեպքերն էլ լինում, որ իրանք շատ լավ ընտանիք են, շատ կիրթ ընտանիք են, բայց ոչ բավարարաչափ կիրթ, որպեսզի երեխուն հսկեն։ Երեխուն չեն հսկում, դե երեխեն ուր գնաց, ինչ եղավ, ոչ ժամին եկավ տուն, ոչ թե Ամերիկայի մեջ սաղ հայության երեխեք են գենգի մեջ կամ աղջիկերքը դուրս ընկած, բայց կեցի շատ էլ հետա։ Հիմա նայեք ժողովուրդը, սա պետք է շատ որոշակի հասկանանք, երկիրը մեզ դեր ունի անշուշտ, այօրինակ Նյու Ջերզիում հիմա դպրոցներում արդեն անցկացվել է սա, այլևս չեն ասում «մամի դեդի», «մայրիկ հայրիկ» չեն ասում, երբ որ դաս են անցնում, պատմություն է, ասում են «մամի մամի», «դեդի դեդի», այսինքն միասեռականությունը շատ որոշակի քարոզվում է դպրոցում, կամ ասենք դպրոցում գալիս է կանսլերը, այդ խորհրդատուն, ընդդում է դասարան, ասում է «երեխաներ, մենք գիտենք, որ ձեզանից 10-ից մեկը գոնե անպայման գեյ է, մենք դա գիտենք, բայց դա ամոթ չէ, երբեք չքաշվեք դրանից, դա շատ լավ բան է», այսինքն երեխային ստիպում են, նույնիսկ համոզում են, որ այդ մարդը գեյ է, եթե դու մի բան զգում ես քո մեջ, գոնե փոքրիկ, մի թաքցրու ընդհակառակը, ասա մեզ այդ մասին, բացվիր, և դա լավ է, դա վատ չէ, այսինքն սա կարծես թե ծրագրված ձևով այդ երեխաներին հրում են դեպի այդ անբարոյական, այդ շեղված վիճակը, որի պատճառներն ու արմատները շատ խորն են, մասամբ մենք խոսել ենք այդ մասին, և դեռ պետք է խոսենք շատ այդ մասին, որովհետև մեր ժողովրդի վերջում պետք է հասկանա, թե ինչ կացության մեջ է ինքը, բայց այդ կացությունը ի վերջո, սա է դրությունը, ենթադրենք բանտում էինք ազգովին, ենթադրենք գերության մեջ էինք կամ ուր էինք, կարևոր չի, սա է դրությունը, բայց մենք ինչ ենք անում, որպեսզի խուսափենք դրանից։ Եթե մեր հայ ժողովուրդը, օրինակ Պետրոս եղբայրին կարողանան օգնեն, տեղ կարանա ինքը, բացի ոնց որ այսօր լիքը վիհաբներ կան օտար լեզուների, եթե մենք մեր հայկականը ունենայինք, ոնց ես իմ կյանքը փոխի, ամեն ինչ էլ արել եմ, Պետրոս եղբայրը ներկա գիտի, գենգ մագյուլի մեջից է ինձ հանել, այսօր իմ կյանքը փոխել եմ ուրիշ ձևի, եթե մեր հայ ծնողները օգնեին, մենք մեր հայկական տեղն ունենայինք, ես կարծում եմ, որ բոլոր երեխաները կամ տղաները, ովքեր որ բանդի մեջ էին, այսօր դուրս կլեին իմ նման, որ Պետրոս եղբայրը ինձ հանել, պետք է օգնությունը։ Շատ լավ, վերցնեք զանգեր հիմա, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Ալո։ Այո։ Բարի ձեզ։ Ազար բարի։ Ես շատ շնորհակալություն եմ հայտնում ձեր այս հաղորդման համար, և խոսքս վերաբերում է Հարութ եղբորը, եթե չեմ սխալվում անունը։ Այո, Հարութ։ Կուզեի ասել, որ Աստված ձեզ իրոք շատ սիրեց, որ դու փրկվեցիք բանտից, և կուզեմ, որ միշտ մեր եղբորը թիգունք դառնաք, ձեր կողքի նստած եղբորը միշտ թիգունք դառնաք, որպեսզի Աստու խոսքը դուք ինքներդ գնաք բանտերում և քարոզեք, և խոսքս վերաբերում է մեր Պետրոս եղբորը, որ ուզում եմ ասեմ, այժմ դպրոցները բաց դռներով բանտեր են, մեր հայրենասիրություններում շատ երիտասարդներ կան, որ իրոք բանտի մեջ են,
բայց նրանք չեն ասում, իսկ ինչպես կարելի է որ հենց դպրոցներից մենք այդ ճանապարհը փակենք, չթողնենք երեխան հասնի միջև բան։ Ինչ կազմակերպություն է պետք մեր երիտասարդների համար։ Եվ ունեմ աղջիկներ, որոնք հետագայում կմեծանան, ես անձամ որպես ծնող եւ աստու խոսք կգիտեմ, կվախենամ, եթե իմ աղջիկս ինչ-որ մի երիտասարդի հետ ընկերանա եւ կյանք ունենա կապի, ինչպես իմանաս այդ երիտասարդը կյանքի անդամ է կամ ծխող է կամ ինչ է։ Խնդրում եմ, եթե կարելի մի երկու խոսքով։ Քուրիկ ջան, ես նախ մի բան ասեմ ձեզ այդ մասին, ասում եք կազմակերպություն։ Նայեք, ես հավակությունների հարց չի այստեղ, բայց Վարդանանքի նախաձեռնությամբ այսօր տեղի ունենում այդ հավաքը 411 East Acacia-ում եւ դարձյալ Վարդանանքի նախաձեռնությամբ, թող ներվի ինձ անհամեստությունս, կազմվել է մի կազմակերպություն այսպիսի, որը կոչվում է, դարձյալ կրկնում եմ, Հայ քրիստոնեական օգնության խորհուրդ, Armenian Christian Outreach Council, որի նախագահ մեր սիրելի Պետրոսն է, եւ այս կազմակերպությունը պետք է ճանա անել ամեն ինչ, եւ ձեզ կներկայացվի նաեւ ծրագիրը այսօր, եթե գաք այնտեղ այդ կազմակերպության եւ գործելու միջոցները եւ այլն, թե ինչ կարուց պիտի ունենա, պիտի անի ամեն ինչ, որպեսզի նախ միավորի բոլոր ուժերը գաղութում եղած այս նպատակի շուրջը եւ մանավանդ գործնական քայլեր եւ վճռական գործական քայլեր ձեռնարկի, որպեսզի վերջ գտնի կամ մասամբ նվազի գոնե այս ահավոր վիճակը, որովհետեւ մեր ազգը հանցագործ ազգ չէ, մեր ազգը հանցագործ ազգ չէ։ Եկեք այս գերությունն էլ անցկացնենք, եկեք դիմանանք, նայեք, մենք 21-րդ դարի շեմին ենք, մի կորցրեք ձեզ, մի խառնվեք իրար, հավաքվեք մի հատ, տեսեք ինչ ենք անելու։ Ինչ կասեք այդ հարցի մասին։ Ես կասեի, որ այսօր կուզեի այդ ժողովին բոլոր մեր հայերը լինեին, որ մեր հայկական պատիվը վերև բարձրացնեինք։ Իրոք մենք հանցագործ մարդիկ չենք մեր հայերով։ Եվ շատ ճիշտ հարց տվեց, որ երկու աղջիկ ունի, երեխա ունի փոքր, ուզում է հիմք առնի, այո։ Եթե հիմիկվանից մտածենք այդ մասին, ոչ մի երեխա հայ կյանքում բանդի մեջ չի մնա ու գենգի մեջ չի մտնի, միայն Պետրոս եղբոր միջոցով չի, որ կարա կյանքը փոխի, Պետրոս եղբարի իմ կյանքը փոխեց, գենգի մեջից հանեց, դուրս բերեց բանդից, բայց պետքա ծնողներն էլ, կողքից ուրիշ հայեր էլ օգնեն, մի հոգով ոչ մի բան չի լինի։ Շատ լավ, ու նայ Հարութ ջան, Ախպեր ջան, տես հիմա քո պարագան, դու ասում ես են գլխից սիրում էի, այսինքն հանցագործ կյանք, գողական կյանք եւ այլն, էսի հասկանալի է, բոլորը չենք ու նման, չէ՞ Ախպեր, դու սիրել ես են գլխից, հիմա ջոգել ես, որ չէ լավ, էսի իմ կյանքը չէր, դու ես եկե դրանից ու հալալակ ես դրա համար, բայց շատ կան երեխեք, որ իրանք հեչել գողական չեն տրամադրված, ոչ էլ ուզում են գնալ մտնել այդ ամեն ինչի մեջ, եւ որ գնում են դա իրանք ծնողներից ա գալիս, երկրորդ հերթին, ասում առաջինը երկրից, բայց երկրորդ հերթին ծնողներից ա գալիս, այդ ծնողները եթե այդ երեխու գլխին կարողանան հսկողություն սահմանել եւ չարթարանալ, թե երեխուս ապտակեցի փոլիս կանչեցին, եկավ փոլիսը տարավ, հա անում են, դո ջանդամը տանի, դու տեր կանգնի երեխուդ, այո, ես գուզեի մեկ բան ասեմ, մենք որպես հայ եւ որպես առաջին քրիստոնեություն ունեցող ազգ, Աստված մեր ազգը նախ եւ առաջ օրհնած է, եւ մենք Քրիստոսի ժողովուրդ ենք, ես այսպես փաստեմ, ընդրված ժողովուրդն է հայ, հայը ոչրակորս չէ, այո, կան ազգերու մեջ ոչրակորսներ, բայց մեր ազգի մեջի փոքր մասը գրնամսը ոչրակորսներ են, բայց այստեղը ուրիշ բանը կգադարվի, եւ որ երդասարթը գա բադանին դպրոցը մի գերթա կանսելեր, եթե օղեր աստրեն գախերը քիթեն գախերը լեզուին վրա օմ ունի, մազը թերին գաբույթ ասանք ներգած է, այդ երդասարթը այդ բադանին ինչպես սորվի այդ դպրոցին, եւ որ ինքը դպրոց կերտագրեսնա լայն դապատներով հակվեր են ամեն церկերին վերեն վարթյաթու է, ինքը ինչ պիտի սորվի այդտեղ, իր մեջը սեր պիտի առաջանա, Սերբի դե հարաճանա ոչրակորսական աշխարհին, իր մեջ այդ սերը պիտի հարաճանա, եւ ասիգա ոչ թե ինքը ոչրակորձ է, այո, ինքը պետք է փոխվի հիմա, բայց ինչն էր որ իրեն ադիգա, շատ լավ Պետրոս, ես դա եմ ասում, այո, երկիրը ստեղծում է պայմանը, եւ ասեմ ընդհանուր culture-ը, ընդհանուր մշակույթը այս երկրի այդ ուղությամբ է գնում, սա այսօր կոչվում է mainstream culture, որը ավելի սատանայական է երևույթին,
Եվ կան ուժեր այս երկրում քիչ շատից պայքարում են դրա դեմ, բայց արդյունք չեն ստանում եւ դժվար թե ստանան, որովհետեւ սա մի ընթացք է, որ պիտի գնա եւ այդ դարձյալ ասեմ շատ խորը արմատներ ունի, բայց մենք հայերս, հայ մարդիկ, մեր առաջին խնդիր, առաջին լուրջ խնդրեմը մեր բոլորի սիրելիներ, սա քաղկենությունն է, գումարած տգիտությունը, այս երկուսի գումարը տալիս է ահավոր հետևանքներ։ Գիտեք, սա ես լուրջ եմ ասում սա։ Քաղկենությունը վասկ է, տ կահույքի, փալասի, չգիտեմ ինչի հետևից, եւ տգիտությունը չգիտակցելը, թե մենք ինչ ենք բերում մեր սերունդների գլխին սրանով։ Հաջորդ զանգը խնդրում եմ։ Դուք եթերում եք։ Հալո։ Այո, լսում ենք ձեզ։ Ես խնդրում եմ պարոն Պետրոսին եւ պարոն Հարութին բացատրեն նախ կոկեինի կամ դրակների տեսակները, որպեսզի ծնողները ծանոթանան այդ դրակների հետ, որպեսզի իմանան իրենց զավակը ինչ ձևի օգտագործում եւ որն է իրենց տեսակները։ Մեկ, երկրորդը ես խնդրում եմ միապ պարոն Հարութին, ասի արդյոք բանդերումներից օգտագործում են այդ դրակ օգտագործողները, այնտեղ կա, կարողանում են օգտագործել գտնել։ Արուջ ջան, տեսակները դրագների, մեկ էլ բանտում գործածում են, թե չէ։ Ես կարամ ասեմ, որ դերսում իշ այդքան շատ կոկեին ու դրագ չկա, իշկա որ բանդում կա։ Ու ամեն ինչ կարած բանդում են օգտագործել։ Իսկ տեսակների մասին։ Տեսակները դե ես քո պրոֆեսոր չեմ, տեսակներն ավելի լավ ասի։ Տեսակները ասեմ, օրնակի համար գա կոկեին եւ գա հերոին, մեր ասկին մեջ տարածված է, մեր զավակներու մեջ կոզազասները մեծամասնությունը գսվի քար, այսինքն երկված կոկեին, ռակ կոկեին գսվի, եւ որ այսի անց ընեն է ամեն ուշ կմիտ կադոր վրա գերթ, հա ամեն վարյան գուզե սիգարետ ծխել, ճաշ չու դեր շատ, ընդհանրապես ճաշ չու դեր շատ չու գուզե խմել, եւ խոսացեմը գարականա արակ ամեն ինչ քիչը կամ դիպրես կլա մեկ անգամ ուրախ կլա, ասանք հետևանքներ ունին, իսկ հերոինը եւ որ անց ընեն է միշտ քունը գուկա գուզե բարգել, որ ինքը սրսկվի հերոինը արդեն իր խոսացելը գփոխվի, գսկսի գմգմալով խոսիլ, գսկսի աչքերը խոսվիլ մեկ անգամ, են ասոնք հետևանքներն են։ Հերոինի բարակային ձերքի վրա էլ կարելի է տեսնել, երակների վրա կարելի է տեսնել։ Գրնանադի քիտեն ակաշել, կարևոր չէ ձերքի վրա տեսնան, բայց հետևանքները անում են։ Ուրեմն հաջորդ զանգը ես նախ պիտի խնդրեմ սիրելիներ, ուրեմն ռեգլամենտ ունենք 1 րոպե հարցի համար, խնդրում եմ պահել այդ ռեգլամենտը եւ սեւ ամփոփ ձևով ներկայացնել հարցը։ Դուք եթերում եք։ Դու գետերում ես, այո։ Այո։ Բարի ձեզ։ Հազարբարի։ Հարցս պարոն Հարութին է, որ ուզում է իմանալ, եթե ինքը դուրս, եթե ոչ թե եթե այլ իհարկե ինքը եթե դուրս է եկել այդ 18 Street-ից, այդ մնացած կան ինչ որ մարդիկ նորից որ կանգնում են, ուզեի իմանալ հնարավոր չի դրանց հետ ոնց որ հավաքվում էին միտինգների եւ այլն, նորից այդ նույն միտինգները ունենան, բայց ընենց որ ծրի տարա դուրս կան այդ վիճակից։ Այսինքն, իհարկե ունեք այդ գենգերի հետ անել ժողով։ Հա, ժողով, բայց մեր հայկականը, ես հայերի հետ ինքը։ Հայերի հետ։ Ոնց որ ինքն ա հիմա հետ կանգնել ամեն ինչից, ինքը նույն ձևով բաթաթրի նրանց, որ այդ չի կյանքը։ Շատ լավ, Արուջ ջան, պատասխանի հարցը։ Անհնարի բան չկա, բայց ես հայկական գենգերի հետ կապ չունեմ։ Գեներ շատ ունեմ հայկական մեր գենգերի մեջ։ Եվ անհնարի բան չկա, եթե չուզենա մեջը լինի, կարելի Պետրոս եղբայրն էլ ժամանակին հիմքը դնող հայկական գենգերի մեծն է եղել, այսօր իր հիմքյանքն է փոխի հանելա։ Այդ բանը անելու համար ըստ երևույթին դարձյալ ասում եմ կազմակերպություն է հարկավոր, դա պետք է լինի կազմակերպված աշխատանք, համադրված աշխատանք, համադրված աշխատանք, եւ գիտեք շատ դժվար բան ես ասում, քույրիկ, մտնել այդ գենգերի մեջ, հապացուցել այդ երեխեքին, որ այսպես չի, այնպես է, այնքան բան կասեն քեզ, այնքան պատճառաբանություն կբռնեն, եւ շատ շատ դեպքերում իրավացի, որ մազերը բիզ-բիզ կկանգնի, բայց պիտի արվի դա, բայց ժամանակ պիտի արվի, բայց առաջին հերթին դարձյալ կրկնում եմ, ծնողն է, որ պիտի երեխայի գլխին լինի, ծնողն է, որ պիտի այս քայլը անի։ Մի քիչ պակաս վաստակեք, ավելի շատ կանգնեք ձեր երեխայի գլխին, եթե ձեր երեխան այսօր մի քանի ավտո չունենա կամ հակուս չունենա, չգիտեմ, հազար տեսակ, դրանից կյանքը չի փոխվի իրեն շատ սարսափելիորեն, բայց այսա փոխում է նրանց կյանքը։ Ես գրնամ աստղը մեկ փամ ասել, հազարակ սպանական գենգերը, որ շատ անգամ հայերու նեղություն ունան, իրենց նեղության նված մեկ մաս այս է, որ գտեսան, որ եկած է ուրիշ երկրեն հայմը, եւ մեկ անգամ են Մերսեդես սկսեցի քշել, 17 տարեկան, 16 տարեկան BMW-ը սկսեցի քշել, ասկոխիները սկսեցին նախանցին,
մեր զավակները համարամբիկ չունին Mercedes քշելու, BMW քշելու, այսինքն համեստություն, համեստություն, այսինքն երեխային դասերակել համեստությամբ, ոչ թե հղփածածությամբ, ոչ թե լափարոշությամբ, որ չորս կողմը այսօր թափված է տեսնում ենք ամեն վարքյան։ Ձեր կրքերը ձեզ բայեք, ձեր ցավը տանեմ, մի արեք այս բանը։ Համեստ երեխաներ թող մեծանես, երեխաներ դրանց այդպես դասիրակ։ Եկ ինչ է նշանակում երեխան պիտի BMW-ով դպրոց գնա։ Որ ասենի, սրա պապան կարգին մարդ է, շատ կասկածում եմ կարգին մարդին էլ այդ պարագային։ Հաջորդ զանգը, դուք եթերում եք։ Լսում եմ ձեզ։ Արև։ Այո։ Հարցումս Հարութին է։ Այսօր թող կյանքեն հերացած եք, արդյոք ձեր կյանքը վտանգված չէ։ Ոչ։ Ձեր երևույթ չենք, որով ինչ որ մենք լսած ենք անոնք, որոնք կյանքեն կհերանան, իրենց հանգիստ չեն ցկեր։ Ատիսուտ խոսքեր է պարապտեղը։ Այդ ձևի բան չկա, այսօր ես գենգի մեջից հելել եմ ու շատ երջանիկ ու ուրախ եմ, որ իմ նորածին 5 ամսական երեխուս ու կնոջս մոտ եմ։ Ուրեմն սուտ խոսք է։ Սուտ խոսք է։ Շատ լավ, հաջորդ հարցը, լսում ենք ձեզ։ Դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Այո։ Ես ուզում եի ձեզ տեղյակ պահել մասին, որ ասենք մի քանի շաբաթ առաջ հերոստատիսյոն հորիզոն լայն նկարձեմ Glendel High School-ի counselor-ներ ելույթ ունենում եւ շատ հպարտությամբ էր նշում են փաստը, որ երեխաներին դա շատ լավ օրենք է Ամերիկայում, որ երեխաներին մենք հեռացնում ենք դպրոցից եւ շատ ուրախ էր, որ հայ երեխաներին են հեռացնում, հայ երեխաներին են հեռացնում եւ երբ որ ծնողներից մեկը փողոքեց, որ ինքը սպասում է շատ ժամանակ է սպասում, որ ասեր այդ խոսքը, որ ինքը եղավ պատճառը, որ իր երեխան բաց են կամ հեռացավ դպրոցից եւ չավարտեց, իհարկե ինքը մերժեց այդ հասը, դժվար է ապացուցել այդ բանը, բայց հիմա այսօր դպրոցներում, ասենք թե եթե հայ ուսուցիչը, եթե հայ մեկն աշխատում, եթե չի կարողանում թեկուզ գաղտնաբար երեխային զգուշացնի, որ պետք չի, որ ասենք այդ բանը դու կատարես, որովհետև այս ձևի բանը դա գոյություն ունի, ուրեմն ինչի են դրանք աշխատում ընդեղ, ուրեմն ինչի համար են իրանք ընդեղ որպես հայ։ Հասկանալի է Քյուրիկ ջան, ասա Պետրոս։ Նախևառաջ ես կուզեմ այդ հերաց, որ 20 հոգի հերացված են, նորեն մեզ պիտի գրմեմ ասիկա, այդ երդասարդներեն, այդ բադանիներեն մեջը գա անցեր, որ այսօր փողոցներում մեջ են, Հալիվուդի փողոցներում մեջ են, դրակներում մեջ են այսօր, եւ այդ բադանիներում գրնային այլ ձևով թաստիարակել, այսինքն գրնային ժամանակ դա, զնող մգա որքովս եկա, վսա որ ժողովին ստանք, ինչ խոսքերով վատ խոսեցան ինձ հետ, որպես քուդղատ այս բաները ըը կամ այդպես վարվերը շուրջիններուն է, բայց հետաքրքիր այն է, որ մնացած ասկի զավակները որ գային, ինչու համար յետուն թվվեցան դպրոց։ Եվ հիմա ես ասեմ ինչի համար, սիրելիս, մենք դարձել ասում եմ, չենք կոծկելու մեր ցավերը, պիտի բացենք այդ հայ ուսուցիչների մեծամասնությունը, լինի դա Glendel district-ում թե դպրոցներում, այդ դրանց մեծամասնությունը բյուրոկրատներ են պարզապես, եւ բյուրոկրատիզմը մի խոսք չի միայն, լսեք ուշադիր, այստեղ կա նաեւ թերակայության բարդույթը։ Ես այս հաղորդումները, երբ որ սկսեցի, առաջին բանը ասացի, որ մենք մեր մեջից առաջինը պիտի վերացնենք ստորադասության բարդույթը, այդ complex inferiority, եւ այստեղ շատ խիստ է արդարայթում այդ բարդույթը, այսինքն ես հայ եմ, այստեղ ամերիկյան պաշտոնյա եմ դարձել, օ շնորհակալություն, ինչքան լավ է, որ դուք ինձ պաշտոնյա դարձրիք։ Հիմա եթե ես իմ ազգին փորձեմ պաշտպանել կամ նույնիսկ մտահոգություն ցուցաբերել իմ ազգի նկատմամբ, դա կհամարվի կողմնապահություն, եւ ես պապից ավելի պապական եմ դառնում եւ սկսում եմ նույնիսկ իմ ազգի երեխաներին հալածել, որպեսզի գեղեցիկ Երևան եւ շատ նվիրված ամերիկացի Երևան իմ պաշտոնական իմ պետերի իմ այդ ուրեմն բոսերի, այսպես ասած, աչքին, սա ես անկեղծ եմ ասում, սա ողորմելի վիճակ է։ Ես չեմ պատկերացնում, թե այդ աշխատավարձ ինչպես կարելի է ուտել դրանից հետո։ Ես ասում եմ, բոլորին չի վերաբերում խոսքս, բայց շատ են այդ մարդիկ այդտեղ, եւ պետք է նրանց բոլորին կանչել եւ խոսել այդ մարդկանց հետ, հասկանանք իրար, սիրելիներ, հասկանանք իրար, պետք է կանչենք եւ խոսենք այս մարդկանց հետ, որովհետեւ ես չեմ կարծում նրանք վատ մարդիկ են, բայց այս կոմպլեքսն է, բոլոր մյուս բնակավարներում է այդպես, պարզապես այստեղ ցավը շատ է, երեխայի հետ է գործը, դրա համար աչքի է զառնում։ Նայեք մեր կյանքի մյուս բնակավարները, այս կոմպլեքսը, այս բարդույթը, այս ստորակայության բարդույթը, տեսեք ինչ ավերածություն է գործում մեր մեջ։ Կներեք, հաջորդը, դուք եթերում եք։
Հալո։ Այո։ Բարեցի։ Այո։ Ես ուզում եմ մեկ հարց տալ պարոն Պետրոսին։ Կարող եք դպրոցում օգնել, որպեսզի լավ երեխաներին չվատաբանեն։ Այսինքն, ես ունեմ երեխա, որը սովորում է Գլենդել Հայսկուլում։ Ես ոչինչ լավ եմ սովորում, երբեք կռիվների մեջ չի մտնում, երբեք այդպիսի բաներ չի անում, բայց բանը նրանում է, որ քասլերը ուրեմն մեկ անգամ ուսուցիչի պատասխանել է եւ ասում է, գիտես ինչ, ես քեզ չեմ սիրում, ես անգամ պետք է անեմ, որ քեզ հեռացնեմ դպրոցից։ Եվ դու մնաս փողոցները։ Պետրոսյան, ցավը նա է, որ լավ երեխաներին ես ուզեցի խոսեմ principal-ի հետ, եւ ուզեցի ասեմ, որ ինչու՞ ամա լավ երեխային հեռացնելով դու փողոց եք գցում, գցում եք գեգերի մեջ։ Չնայած ես շատ ուրախ եմ, ամբողջ օրը դպցում եմ եւ աշխատում եմ, որ իմ երեխան չընկնի գեգերի մեջ եւ խոլը, բայց այսպես թե այնպես երեխան ապրում է հիասթափություն, ճիշտ է։ Երբ որ քանսլերը ասում է, որ ես քեզ չեմ սիրում եւ այնպես պետք է անեմ, որ հեռացնեմ, քույրիկ հասկանալի է։ Այո, ասա ջան, ես ադիկա մեր սազը ճիշտ այդ գոմնալ գա, այո, քանսլերը որ գսե ես քեզ չեմ սիրեր, ադիկա այդ բադանի մեջը հուսահատություն կբերե եւ ադոր վրա մենք պիտի աշխատենք, որ այդ հարցը շտկենք։ Եվ եթե քանսլերը այդպես փան մսեր, պետք է հարցի նստի մեր համայնքին արջև, բավարարանը ինչու համար ադիկա։ Որ համայնքի արջև։ Մեր հայ մեր համայնքի արջև, հայության արջև, պետք է հարցին ըստի, ասի civil rights է արդեն։ Civil rights։ Civil rights-ի հարցեր գա։ Շատ լավ, որ գազմագերպության արջև պիտի հաշվի։ Մեր գազմագերպության արջև, ACOC-ին արջևը։ Ինչի՞ ենք ակնկնում, որովհետև շատ մեծ է նշանակությունը այս գազմագերպության։ 411 East Acacia, այսօր ժամը 3-ին եկեք այնտեղ։ Այս գազմագերպության նշանակությունը մեծ է, որովհետև մենք չենք մոտեցել մինչև հիմա հարցին որպես civil rights, որպես քաղաքացիական իրավունքներ։ Մինչդեռ այստեղ այդ քաղաքացիական իրավունքների հարցը կա։ Եվ գիտեք, դարձյալ կրկնում եմ, բավական է այդպես խոնարհությամբ, այսպես լիզելով, այսպես քայլելը։ Դեր կանգնեք ձեր իրավունքներին։ Դեր կանգնեք ձեր իրավունքներին, պաշտպանեցեք ձեր երեխաներին, հսկեք ձեր երեխաներին։ Եվ վայելելը ամերիկան, ինչպես մեր հարութը ասեց, ամուսնու բանտ նստեցրեց, կամ չգիտեմ, ես այդ որ ամերիկան ավելի լավ վայելի։ Ծանոթ չի ձեզ այս խոսքը։ Վայելում ենք ամերիկան։ Ծանոթ չի, չեք լսում, ամենք հայլապոխի։ Աստված աչքը կշտացնի մեր ժողովրդի, ասա Պետր ջան, բան ունես ասել։ Գալի, դա լավ հարցն որ տվեց, որ դպրոցի համար ասեց, այդեւ եթե ծնողները միշտ դիմեն Պետրոս եղբայրին կամ ուրիշ միանձնավորության դպրոցների հարցով, շատ դպրոցներից էլ է գալի, որ մեր երեխաները կործանվում են, որ դիմացը առնվի։ Դյանի շատ է տիպիս արտահայտությունը կհեռացնեն, կկործանվեն։ Եթե մի մարդու դպրոցից հեռացնեն ու ծնողը չիմանա, երեխան ինչ պետք է լինի։ Բայց եթե տեր ունի այդ երեխան, եթե գլխին տեր ունի, դա տեղի չի ունենա։ Եվ այդ քանսլերը կամ ինչ է, այդ քթին օղ կախած քանսլերն է, թե մազը ներկած քանսլերն է, նա պիտի անդրադառնա, որ ստոպ, ես բանը չեմ կարողանալ։ Եղբայր նորմալ ծնողը շատ ճիշտ հարց տվեց, իրա որ խելոք երեխա ունի ու հետևում է, ուզում է որ որևէ մեկը երաշխավորի։ Եթե Ամերիկայի հայության բոլոր ծնողները այդ ձև լինեին, չեմ կարծում, որ որևէ մի հայ կամ այդտեղ գենգի մեջ մտներ կամ այդ բանդը մտներ։ Լավ, ծնողի հիմքից է։ Եթե Պետրոս եղբայրը բանդում չգալի մեջ խոսար, ես հրա ժամանակներ ունեի, որ նստեի, որ հելնեի, նորից պետք է բանդ դեթայի։ Ես գիտեի, որ նորից պետք է բանդ դեթայի, գենգի մեջ է, նորից իմ կյանքը հինը պետք է լիներ։ Դեթոր դիում ենք մեր բոլոր կազմակերպություններին, դիում ենք եկեղեցում, դիում ենք հայ համայնքի բոլոր տետերին։ Արագ կարգով, արագ կարգով կազմակերպեք եւ տեսեք ինչ է կանում այս ուղությամբ։ Եվ դարձյալ կրկնում եմ, սա պետք է արվի միասնականորեն, սա պետք է լինի միասնական ուժ, հատվածականության այդ ախտը, որ այսօր մեր քանսլերն է, մեր քաղցկեղն է, վերացրեք ձեր մեջից, ինչ ճանապարհով ուզում եք արեք, վերացրեք եւ միասնականորեն պետք է այս հարցի դեմը առնվի։ Հաջորդ հարցը։ Դուք եթերում եք։ Տարեկան հայր է։ Այո, սկզբից ասեք, հիմա դուք եթերում եք, ասեք։ Այո, ես 53 տարեկան հայր եմ։ Այո։ Որ 1 տարի լրիվ գործել եմ Բեվելիզի կողմը։ Եվ ամեն օր այդ ծածկից ասելուց եմ էլ եւ Հայլանդի անկյունը մայր քոլեջ կա, կարծես ճիշտ եմ ասում, թե չէ։
Եվ ըստ այս մյուս մասը մայր մոդել կա։ Ես անգամներ տեսել եմ, որ գանգերը վերում են ըստ հերոին կամ որևէ մի բան ծախում են, եւ քոլիտինը նկատել եմ ըստ գանգերը նայում է։ Ինձ ձեր կարելի է մայր քոլիտ տեսնի, որ մայր սեվական բերերը եւ դրագ է ծախում եւ չէ թա չմոտիկն է։ Ես որ մայր հասարակորձավոր եմ, ինձ ձեր նկատում, որ մայր դրագ ծախող է դեր եւ քոլիտ չի ծախում։ Շատ լավ, շնորհակալություն։ Հասարակ Ասելիք ունես, Հարութ ջան։ Հիմա տեսեք, եթե ասելիք չունեք, Ադիգա արդեն հարցը ուրիշ բանի դառնում է։ Նույն տեղն է դառնում հարցը, ջանս, եթե նույնիսկ դա պոլիսն է, դու հասկանում ես, եթե մենք ունենանք կազմակերպություն, մենք ունենանք կազմակերպված ուժ համայնքում, որը բոլոր այս հարցերի հետ պետք է գործ ունենա։ Պոլիսն է նայում, սպասիր, այ պոլիս բարը, հլա մի հատ արի, այստեղ ինչ ես անում։ Պոլիսը միտեսե, որ միջով ինքը կրայմը չի կործե, մենք չենք կնարփնել, համը չի տեսակս էր վրան։ Այս սիրելիներ, մենք ունենք շատ հայ մարդիկ, ուրեմն ոստիկանական համայնքում, մենք ունենք հայ մարդիկ կրթական համակարգում, մենք ունենք հայ մարդիկ բոլոր բնակավարներում, եթե այս ուժերը միավորվեն, դարձյալ կրկնում եմ, եթե այս ուժերը միավորվեն, երբեմն սխալները գալիս են նրանից, որ միավորված չէ ուժը, եւ մի տեսակ անհատական դատողության է թողնված, եւ մարդը գիտեք երբեմն թուլանում է, երբեմն բյուրոկրատ է դառնում եւ այլն, բայց երբ որ մենք ունենանք հավաքական ուժ այստեղ, դա կարող է մեծ արդյունք տալ, եւ այս բոլոր բնակավարների հայերը կարող են օգտակար գործ կատարել իրենց ապագա սերնդի համար։ Դուք եթերում եք։ Հելո։ Այո։ Բարևձ։ Հազար բարի։ Ես պատահաստեի բարձրացնեմ։ 2 րոպե ժամանակ ունենք, կարճ խնդրում եմ։ Պետրոջա, ո՞նց ես։ Կարո՞ն ես։ Հա, կարո՞ն եմ, ինչպես ես, լավ։ Ո՞նց ես, լավ է։ Շատ լավ։ Ես մենակ մի բան եզում քեզ ասեմ, որ շարունակ ես ինչ որ մեզ ես այդ համար, ո՞նց որ դի օգնեցի, այդպես է մուշտերին, ու կոնը մարդաշ թոշադերը շատարն էլ է այդ այդ ժողորդի համար։ Շնորհակալություն։ Սուրակը միշկոր կեզտերվամ ու հոսոնք ես տելու թիվիով։ Շնորհակալություն։ Ինձ երասայնը և թիվը ծկե։ Կարո՞ր անունը, Կարո ջան, հրաձանիր Պետրոսին և թիվը թող, շատ լա, մեկ րոպե ժամանակ, ասելիք ունեք։ Ես ուղղակի գուզեի, որ այսօր հավաքվենք եւ այս հարցերը այսօր հիմնադրենք, ինչպես որ պետք է սկսենք գործը։ Անոնք որ հետաքրքրված են, հրամեցեք։ Մանավանդ ասեմ, իմանայեք, այսօրվա հավաքի նպատակը անշուշտ այս ներկայացնելն է կազմակերպությունը եւ գործնեության ձևերը, բայց նաեւ գործնական քայլը լինելու է այն, որ հենց տեղում պետք է կազմեն այս ծնողական կոմիտեները, հայկական ծնողական կոմիտեները պետական դպրոցներում, որոնք պիտի զբաղվեն իրենց երեխայի դասերակցության գործով եւ հավաքելով այդ ծնողներին բոլորին մի ուժ դարձնելով։ Հարութ ջան, շատ շնորհակալ եմ, որ չմերժեցիր եկար։ Հաստատ ցանկանում որ պայծառ ապագա ունենաս, անցած անցած լինի, ապագա պայծառ լինի։ Պետրոս ջան, ծուր եթե ծուր կարող ես չէ՞ ժամանակ անցնել։